Եթե կենսաթոշակ ստանալը իրավունք է, քաղաքացին կարող է դրանից հրաժարվել, հետաքրքրում է դատարանի անդամ Ֆելիքս Թոխյանին։ Սոցապնախարարն ասում է, կարող է, եթե դիմում գրի կենսաթոշակից ընդհանրապես հրաժարվելու մասին։ Քաղաքացիները ունեն իրավունքներ եւ պարտականություններ, ես ձեզ հետ համաձայն եմ։ Պետությունն ունի պարտականություն իր բոլոր քաղաքացիների սոցիալական ապահովության իրավունքն իրացնելու։ Պարտադիր պահումները դիմող կողմը համարում է անհարկի միջամտություն մարդու կյանքին։ Անհարկի եւ ոչ իրավաչափ միջամտության դրսեւորում է, որը հանգեցնում է նշված իրավահարաբերություններում գտնվող աշխատակիցների իրավական վիճակի վատթարացմանը, քանի որ նորմի կիրառման հետևանքով նվազում է անձին պատկանող սեփականության հարկված եկամտի ծավալը։ Պատասխանող կողմը երկաթե հակափաստարկ ունի։ Եթե ուժ է կիրառվել լավ, ապա ինչու են մասնակիցները ընդամենը 5000 մարդ, որոնք որ ընտրել են։ Լավ, չէ՞ կարելի պետական համակարգում մոտավորապես հաշվում է շուրջ 80000 մասնակիցներ։ Չէ՞ կարելի 80000-ին ճնշել։ Ավելի շատ գումար կհավաքվի առևտրային բանկում իբրև ավանդ ներդնելու թե կուտակայինից օգտվելու դեպքում։ Կիմ Բալայանը հաշվարկ է ակնկալում։ Ակտիվների կառավարումը դա առանձին մասնագիտություն է, որը Հայաստան Հանրապետություն դեռևս չկա։ Եվ տարբեր տեսակի կապիտալիստներ, սեփականատերեր, ներառյալ արաբական աշխարհի եւ նաեւ նախկին սոցիալիստական պետությունների երկրների իրենց անձնական գումարները նույնիսկ տալիս են ակտիվների կառավարիչներին, որոնք ունեն լուրջ ռիսկերի կառավարման եւ առավելագույն եկամտաբերություն ապահովելու ունակություններ։ 40-ամյա կուտակումները հետ ստանալու երաշխիքների մասին հարցին ազգային ժողովի ներկայացուցիչը պատասխանում է. նախկին համակարգն ընդհանրապես երաշխիք չէր տրամադրում։ Երբ որ խոսում ենք 45 տարվա փողերը կառավարելու մասին, ես յուրաքանչյուր այստեղ նստածին, յուրաքանչյուր հանրապետության քաղաքացուն հարց եմ տալիս, ով ունի երաշխիք իր 45 աշխատանքային տարվա աշխատած, փոխանցված հարկերի դիմաց կենսաթոշակ ստանալու։ Մոտ 50 երկիր ներդրել է պարտադիր կուտակային համակարգը, մեծ մասը մեկ տասնամյակ էլ չանցած նորից բարեփոխումների գնաց, նկատում է Գագիկ Հարությունյանը, ինչ երաշխիք, որ այս համակարգին անցնելուց հետո Հայաստանն էլ ստիպված չի լինի փոփոխություններ անել։ Սահմանել ենք, թե ինչպես ենք կառավարելու այդ ռիսկերը հստակ, որոնք անցել են տարբեր տեսակի եւ ներքին եւ արտաքին փորձաքննություն միջազգային լավագույն փորձին համապատասխանության առումով։ Մենք կարծում ենք այդ ռիսկերը հավասարը կշռված են այն առումով, որ միայն որոշակի գնային տատանումների ռիսկը կարող է էական ազդեցություն ունենալ։ Թեր եւ դեմ կարծիքները հաշվի առնելով Ֆելիքս Թոխյանն առաջարկում է. Հնարավոր է 1-2 տարով հետաձգել այս համակարգը, որպեսզի իրավական մեխանիզմները ավելի կատարելագործեն։ Դուք էլ այստեղ անկեղծ ասացիք, որ իրազեկման տեսակետից ունենք թերություններ։ Այդ թերացումները մենք լիկվիդացնենք եւ գանք արդեն քիչ թե շատ կոնսենսուսի։ Մենք արդեն ուշացնում ենք, ուշացել ենք որոշակիորեն։ Եվ եւս ինչ որ ժամանակահատված հետաձգել, դա շատ ավելի ծանր երևույթների ու իրավիճակի կբերի։ Բարձր դատարանը եզրակացությունն այսօր չհրապարակեց, նյութը ծավալուն է, ժամանակ է պետք։ Աննա Բալյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։